Ողջույն բոլորին։ Լուսինը գտնվում է երկվորյակ նշանում սեպտեմբերի 5-ին ժամը 00:15 րոպեից մինչև սեպտեմբերի 8-ը ժամը 09:18 րոպե։ Երկվորյակները դա Մերկուրի մոլորակն է ղեկավարում։ Այս օրերին ավելի շատ կլինի խոսակցություններ, տեղեկատվություն, հաղորդակցություն, շատ մտքեր եւ խոսքեր։ Մտավորականների, լրագրողների օրերն են։ Լուսինը երկվորյակում լավագույն ժամանակն է շփվելու կարծիք հայտնելու համար։ Կլինեն ավելի շատ քննարկումներ, հեռախոսազանգեր, շտապողականություն, ճամփորդություններ եւ քննարկումներ։ Նման օրերին դուք չեք կարող հանգիստ նստել։ Լավ օրեր են նրանց համար, ովքեր ունեն արագ լեզու եւ միտք։ Զգուշացեք դրամապանակից, այս օրերը նաեւ բարենպաստ են գողերի համար։ Այս շրջանը հաջող է նրանց համար, ում աշխատանքը կապված է տեղեկատվության, միջնորդության եւ գիտության հետ։ Ռադիոյի, հեռուստատեսության, կրթության, կապի, երկաթուղու եւ տրանսպորտի աշխատակիցները կհասնեն ավելին, քան երբևէ։ Ակտիվանում են առևտուրը, նաեւ տարբեր բորսաները։ Այս շրջանը բարենպաստ է փաստաթղթերով զբաղվելու, նամակներ կամ վեպեր գրելու, լրատվամիջոցներում հայտնվելու համար։ Հիանալի ժամանակ է մանկավարժների համար։ Դուք կարող եք վաստակել որևէ միջնորդությամբ առևտուր անելով, վաճառելով ձեր գիտելիքները, նաև տեղեկատվությունը։ Գումարը, որը հեշտությամբ կստանաք, շատ արագ նաև կծախսեք։ Շատ լավ ժամանակ է գրելու, պայմանագրեր քննարկելու, բայց դրանք վերջնականապես չստորագրելու համար։ Կարող եք գնել գրքեր, գրենական պիտույքներ, կապի սարքավորումներ, համակարգիչներ, ձայնային կամ տեսանկարահանող սարքավորումներ եւ ավտոմեքենա։ Նման օրերին սիրային հարաբերությունն ավելի հեշտ է սկսել, ոչ թե գրքոտ հայացքով գայթակղելով, այլ սրամիտ խոսքով կամ տպավորիչ խոստումներով։ Այնուամենայնիվ, այս պահին սկսված հարաբերությունները սովորաբար լինում են առանց պարտականությունների։ Մաքուր, բայց ժամանակավոր։ Խոստումները սովորաբար լինում են դատարկ։ Դուք կարող եք գործընկեր կամ զուգընկեր գտնել ինտերնետից, ծանոթությունների կայքից։ Ավելի հավանական են, որ այս օրերին ձեզ տարբեր մարդիկ գրեն ծանոթանալու համար։ Եթե ցանկանում եք սիրո խոստովանություն անել, ապա ճիշտ ժամանակն է այս օրերին դա անելու համար, քանի որ ճիշտ բառեր կգտնեք ասելու համար։ Ինչպես են երեխաներն իրենց պահում այս օրերին։ Երեխաները խոսում են, վիճում, հեշտությամբ են ենթարկվում ուրիշների ազդեցությանը։ Չափազանց շատ հարցեր են տալիս, չեն կարողանում տեղում նստել։ Նրանց հետ վիճելը կամ ասել, որ լռեն, նշանակում է պայքարել հենց Մերկուրի դեմ։ Պատասխանեք նրանց հարցերին, օգնեք նրանց լրացնել գիտելիքները շրջապատող աշխարհի մասին։ Այս օրերին միտքն ընկալու նակ է ընկալելու։ Սովորեցրեք նրանց օտար լեզուներ, առաջարկեք հետաքրքիր առաջադրանքներ ինտելեկտը զարգացնելու համար։ Հիանալի է խաչբառեր, հանելուկներ, հնարքներ, վիկտորինաներ լուծելու համար։ Խնդրեք ստեղծել եւ պատմել հեքիաթ, բանաստեղծություններ։ Փորձեք դա անել ինքներդ, առաջարկեք ստեղծել վեբ կամ արկածային ֆիլմեր։ Քաջալերեք եւ գովաբանեք նրանց։ Մեծահասակները նույնպես դրա կարիքը կունենան։ Երեխան պետք է զգա խոսքի ուժն ու գեղեցկությունը, թե ինչպես խորամանկը կարող է հաղթել ուժեղին։ Ավելի շատ շարժվեք դրսում, հեծանվավազք, թենիս, բակմինտոն, վազք, այրոբիկա, բասկետբոլ, զբաղվեք դրանցով։ Այս շրջանը կատարյալ է արոմաթերապիայի, ռուսական բաղնիք եւ սաունա այցելելու համար։ Բոլոր նշանների կանայք, որոնց աշխատանքը կապված է ոտքերի վրա երկար կանգնելու հետ, եւ հատկապես կույսերն ու ձկները կարող են օգտվել ոտքերի տակ լոգանքներից, ազրի հատվածում լոգանքներից նույնպես։ Ջրհոսներին խորհուրդ է տրվում սահմանափակել ծանրաբեռնվածությունը, ցանկալի չէ քայլելն ու լողալը։ Փորձեք հնարավորինս ձեռքերին եւ ոտքերին ուշադիր լինել, չծանրաբեռնել ոտքերը, շատ մի կանգնեք կամ քայլեք։ Անհրաժեշտ է նաև խուսափել ձեռքերի ծանրաբեռնվածության հետ կապված աշխատանքից, օրինակ՝ գրամեքենայով կամ համակարգչով շատ չեք կարող գրել։ Խորհուրդ չի տրվում ձեռքով մեծ տեքստեր գրել, ինչպես նաև նկարել։ Աշխատեք այնպես կազմակերպել ձեր աշխատանքային ժամանակը, որ երկվորյակների օրերին աշխատանքը այլ բնույթ ունենա։ Այս ընթացքում խորհուրդ չի տրվում մատնահարդարում պեդիկյուր անել, եղունգների երկարացում, նարաշիվանյա, հոնքեր ձևավորել, թարթիչների ծայրերը ոլորել, մազերը կտրել եւ ներկել։ Լուսնի դիրքը բարենպաստ է մի շարք մարմնամարզության համար, դեմքի եւ ձեռքերի մկանների համար։ Անհրաժեշտության դեպքում հնարավոր է շտկել կզակի ձևը։ Կոսմետիկ
Պատրաստուկներից նախընտրելի են թեթև, արագ ներծծվող, խոնավեցնող և սնուցող քսուկները, բուսական էքստրակտներով և հացահատիկի ծիլերից բիոակտիվ հավելումներով։ Այս ընթացքում գել և այլ արհեստական եղունգներ տեղադրել չի թույլատրվում։ Լուսնի այս դիրքը բարենպաստ է կարճատև ծոն պահելու համար, մաքրող պրոցեդուրաների, դեմքի մկանների տարբեր մարմնամարզության համար։ Հատկապես արդյունավետ են մաշկի երիտասարդացման նողված պրոցեդուրաները։ Եվ իհարկե առողջությունը ուշադրություն դարձրեք ուսերին, նախաբազուկներին, ձեռքերին, շնչառական ուղիներին, բրոնխներին, թոքերին, նյարդային համակարգին և վերջույթներին, նաև մազանոթներին։ Աճող լուսնի ժամանակ վիրահատություններ չի կարելի, առավել ևս այս օրգաններում։ Այսքանը, լավ եղեք։